Առողջապահության ու դեղագործության վերջին ձեռքբերումները Մերգելյան ինստիտուտում են։ Բժշկական լաբորատոր սարքավորումներից մինչև ստոմատոլոգիական նյութեր ներկայացված են առողջապահություն եւ դեղագործություն Expo 2018-ում։ Արդեն 25 տարի է, ինչ շուկայում ենք։ Ունենք մասնաճյուղեր նաեւ Մոսկվայում, ինչպես նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն։ Մարիամը ներկայացնում է մի ընկերություն, որն ավստրիական եւ գերմանական հումքով Հայաստանում պատրաստում է ատամնատեխնիկներին անհրաժեշտ ամեն ինչ։ Made in Armenia պիտակով է նաև Սիրիա-Հայ 4 եղբայրների հիմնած ընկերության արտադրած դեղորայքը։ Միջազգային շուկայում մարկա դեղերի հայկական տարբերակն արտադրում ու Հայաստանում վաճառում են երակի էժան։ Մեկ կապսուլայի գինը տատանվում է 300-ից 400 դրամի սահմաններում։ Իսկ այլ երկրների արտադրության նույն դեղը որքան արժի։ Ну, եթե վերցնենք օրիգինալ բրենդը, դա ամերիկյան Pfizer ընկերության ֆլուկոնազոլն է, 1000 դրամից ավելի արժի։ Made in Armenia պիտակ չէ, բայց Հայաստանում ռուսական ընկերությունն առաջարկում է նույնիսկ անհատական պատվերների միջոցով ստանալ ամեն ինչ հենաշարժողական խնդիրների լուծման համար։ Օրինակ կրնկային շրջանը հատուկ ամրացված է, որպեսզի ոտքի թաթը չթեքվի դեպի դուրս կամ ներս, այն պատրաստված է ավելի բարձր ներսում արկայ օրթոպեդիկ սուպինատեր։ Ցուցահանդեսին մասնակցում է 80 ընկերություն Իրանից, Լատվիայից, Ռուսաստանից ու Հայաստանից։ Դեղագործության ու առողջապահության ոլորտի վերջին ձեռքբերումներին ծանոթանալու եւ տեղում սեմինարների մասնակցելու վերջին հնարավորությունը վաղն է։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդգարդ Ավցյան, Լուրեր։